Փորձեմ այս անգամ ավելի կորեկտ գտնվել, որպեսզի հանկարծ ինչ-որ մեկի հասցեին վիրավորանք չհնչի։ Լավ, սենց միտքս ձևակերպեմ։ Սա ընդունեք որպես խորհուրդ, որպես, չի ուզում եք խնդրանք որպես ընդունեք, հա, բայց մի ահաբեկեք մարդկանց, մարդկանց չի կարելի ահաբեկել։ Ես երբ որ դեղատոմս եմ գրում, ամեն ինչ հաշվի եմ առնում։ Այդ մարդու հետ ես չգիտեմ, օրեր շարունակ շփվում եմ, անալիզներ եմ անում, հետազոտություններ եմ անում, կյանքի անամնեզն եմ մանրամասնահավաքում, ամեն ինչ գիտեմ իր մասին։ Չգիտեմ, ծնված օրվանից մինչև սեռական խնդրին առաջանալու օրը ամեն ինչ հավա, ոչ միայն գիտեմ, լսում եմ, այլ նաև գրանցում եմ այդ ամեն ինչը, ֆիզիկապես այդքան տվյալի հիշելը խելքին մոտիկ չի։ Խոսքը էլի վերաբերվում է հակասնկային պրեպարատներին, ես անդրադարձ հարցին արել եմ, բայց դե ես հասկանում եմ, որ երևույթը շատ արմատացած է մեր երկրում, եւ ինչ-որ մի տեղից եկել է էլի այդ ինֆորմացիան, որ անպայման պետք է հակաբիոտիկների հետ օգտագործել հակասնկային պրեպարատներ, բայց բազմաթիվ հետազոտություններ կան, որ փաստում են հակասնկային պրեպարատների անարդյունավետությունը այն դեպքում, երբ որ չկա դրանք նշանակելու կարիք։ Գուցե առաջ ուրիշ էլ բժշկության մեջ անընդհատ ինչ-որ բան է փոխվում, ամենուր բացես կայքը ինչ-որ նոր ինֆորմացիա կստանաս, բայց համենայն դեպս այս պահի դրությամբ հակասնկային պրեպարատների պարտադիր նշանակման ցուցումներ մենք չունենք բժիշկներս, այսինքն չկա նման ուղեցույց, որը պարտադրում է, որ յուրաքանչյուր դեպքում, երբ պացիենտին նշանակում ենք անտիբիոտիկ, անպայման նշանակել նաև հակասնկային պրեպարատ։ Մենք չունենք նման մոտեցում, եւ ես առաջնորդվում եմ միանշանակ ուղեցույցներով, չեմ հնարում ինձից ինչ-որ բաներ, չեմ առաջնորդվում ինչ-որ, չգիտեմ միտքս ոնց ձևակերպեմ, որ ճիշտ հասկանաք, համենայն դեպս իմ ուղերձը պացիենտներին ոչինչ, որ ձեզ հրահրում են կողքից, ասում են, որ հակասնկային պրեպարատ գրված չի դեղատոմսի մեջ, ինչ բժիշկ կա, որ քեզ հակասնկային դեղորայք չի գրել, ոչինչ, որ ասում են, դուք մի նեղվեք, դուք հետադարձ կապը պահպանեք, ես այդ հարցի պատասխանեն ունեմ, որովհետև գիտեք ինչի համար եմ ասում, մարդիկ իսկապես շատ վատ դրության մեջ են հայտնվում, իրանք սկսում են կասկածել, որ կարող ամեն դեպքում իրանց բժիշկ ինչ-որ բան սխալ է արել։ Այս ուղերձը ավելի շատ երևի պացիենտներին է ուղված, անպայման պահպանեք հետադարձ կապ ձեր բժիշկների հետ։